Ողջունում եմ սիրելի հայրենակիցներ, ինչպես ամեն շաբաթ օր ենք հանդիպում, այսօր չեմ կարող ասել ինչպես ամեն շաբաթ, այնպես էլ այս շաբաթ, գիտեք, տեխնիկական խնդիրների պատճառով 5 հարց Արմեն Աշոտյանին շարքը տեղափոխվել է 2 շաբթի, մենք հիմա ենք սկսում մեր լայվը, արդեն պարոն Աշոտյանից ձեր բոլորի հարցերի պատասխանները ստացել ենք եւ շատ հարցերը բովանդակային են, երկար մենակ խնդրում եմ, որ լայվը մաքսիմում տարածեք, գրեք նոր հարցեր լայվի ընթացքում եւ լայվից հետո եւ սկսենք արդեն հարցերը եւ հաջորդաբար նրա պատասխանները։ Հարց առաջին՝ Նահապետյան Սարգիս։ Ներքին հանդում ունենք 4 զոհ, իսկ ԿՊԱ-ական падգամավորն ասում է՝ մենք գնում ենք խաղաղության։ Ինչ երևույթներ են սրանք, ինչով կբացատրեք այս իրավիճակը։ Պատասխան։ ԿՊԱ-ականները վաղուց են սահմանել անգրագիտության, ստախոսության եւ բարոյազրկվածության տիեզերական ռեկորդներ։ Սովորական կյանքում որևէ մեկը, ով այսքան խափած եւ լկտիացած լիներ իր ընտանիքում, թաղում, շրջապատում, վաղուց մեկուսացած եւ պատժված կլիներ իր հարազատների, ընկերների կամ հարևանների կողմից։ Գուցե որոշակի եզակի բացառություններով նրանք վերջացած, պրծած մարդիկ են, իսկ նրանց աստեղային ժամը թվացյալ, քանզի այդ աստղերը վաղուց մարել են, իսկ երևացող լույսը մնացորդային է։ Նրանց պահվածքի բացատրությունը բավականին պարզ է, նրանք Ալիևից ավելի շատ են վախենում, քան սովորական ժողովրդից, որովհետև Ալիևը նրանց պատժում է, իսկ հայ ժողովուրդը ձգձգում պատիժը, այն պահից, երբ Պիշխող Բանդան սկսի վախենալ սեփական ժողովրդից, այդ ժամանակ կտրուկ իրավիճակ կփոխվի հոգուտ Հայաստանի եւ հայերիս։ Սա առաջին հարցն էր, սիրելի հայրենակիցներ, կարդանք երկրորդ հարցը եւ հաջորդաբար Արմեն Աշոտյանի պատասխանները։ Նարինե Հովանիսյան, արտաքին քաղաքական ի՞նչ գործիքներ են պետք եւ ի՞նչ դաշնակիցներ, որպեսզի այս իրավիճակը հարթվի։ Պատասխան։ Փաշինյանն այնպես է քանդել Հայաստանի դիրքերն աշխարհում, այնքան արկածախնդիր եւ դավաճանական քայլերի է դիմել, այնքան է թուլացրել եւ հյուծել մեզ, որ իրենից հետո նախ կարիք կլինի կայունացնել վիճակը, նոր անցնել բուժումների, այնպես ինչպես ծանր վիճակում գտնվող հիվանդների։ Ամենակարևորը այն է, որ արտաքին քաղաքականության գործիքների եւ դաշնակիցների մասին խոսելուց առաջ կենսական կարևոր է վերանայել արտաքին քաղաքականության սկզբունքները, այն պետք է բխի բացառապես մեր ազգային շահերից, իսկ Նիկոլի այսօրվա գործողությունների հիմքում բացառապես դրսի օտարի խալխի շահերն են, որոնց ինքնամոռած եւ ազգուրած սպասարկումը երկարացնում է Փաշինյանի պաշտոնավարումը։ Ռուս կայսր Ալեքսանդր III-ը ժամանակին ասում է, որ Ռուսաստանը ունի ընդամենը 2 հավատարիմ դաշնակից, իր բանակը եւ իր նավատորմը։ Հայաստանը Արցախի այս պահի կորոստից հետո ունի 1 հավատարիմ դաշնակից, հայկական սփյուռքը, եւ պատահական չէ, որ Արցախը անձնելուց Ռուսաստանի հետ հարաբերություններն այլանդակելուց հետո Փաշինյանը ջանքեր չի խնայում սփյուռքը Հայաստանից կտրելու համար։ Իդեպ հիշեցնեմ, որ Ալիևի պնդմամբ հայ-ադրբեջանական հարաբերությունները միջնորդների կարիք չունեն եւ չպետք է լինեն միջազգային քաղաքական օրակարգի մաս։ Կասկած չունեմ, որ Փաշինյանը նաև այս նսեմացմանն է համաձայնելու, դարձնելով մեր խնդիրները թուրք-ադրբեջանական դուետի ներքին հարց։ Նաև հիմնավոր կասկած ունեմ, որ այդ օպերացիան իրականացվում է բրիտանական հատուկ ծառայությունների կավորությամբ։ Հարց 3, Սերոփ Մանուկյան։ ՀՀ ԱԳՆ-ը կայքից հանել են Լեռնային Ղարաբաղի մասին բոլոր հոդվածները։ Լավ, հիմա այս ժողովրդին ի՞նչ միջոցով բացատրենք, որ այս ամենի մեջ նախկինները մեղավոր չեն։ Պատասխան։ Կներեք, եկեք տարանջատենք 2 հարց։ Ազգայինի դեմ արշավը եւ նախկիններն են մեղավոր մաշված թեզը։ Սկսենք երկրորդից։ Եթե հասարակության մի մասը դեռ ուտում է նախկինների մեղքի կուտ, ապա կասկած չունեմ, որ դա անում է ոչ թե իրավիճակը չհասկանալու կամ փաստերը վերելուցելու անկարողության պատճառով, այլ Նիկոլին իշխանության բերելու բարոյական բեռի տակից խույս տալու ցանկությամբ։ Այդ մարդկանց ավելի հեշտ է ընդունել, որ մածունը սև է, քան մածուն մերող ավազակ։ Ուստի նման տեսակի հետ շփվելիս պետք է բացատրել, որ ոչ թե նախկինները մեղավոր չեն, այլ որ հենց իրենք մեղավոր չեն 2018-ին Նիկոլին խաբվելու համար, բայց մեղավոր կլինեն հիմա, եթե սեփական խոսքերով ճուղեն 2018-ի սեփական սխալը։ Ինչ վերաբերվում է Արցախի արծով հետական խայտարակության, ապա դա զարմանալի չէ։ Եթե հիվանդությունը չես բուժում, պետք չէ զարմանալ, որ գանգրենան տարածվում է վերև, ուռուցքը մետաստազներ է տալիս, իսկ չբուժվող շաքարախտից կոմայի մեջ է ընկնում։ Ազգային մի դեմ համատարած լայնածավալ հարցակում ունի խորքային բացատրություն։ Ալիևը չի բավարարվում մեր տարածքներով, գյուղերով, ճանապարներով, որ պատրաստակամորեն հանձնում է Փաշինյանը։
Aliyev-ի ախորժակը այնքան է բացվել, որ հիմա Նիկոլից պահանջում է նաև մեր հոգիները, իսկ ինքնությունը հենց ազգի հոգին է, չէ՞, որ ազգային մշակույթ, պատմություն, եկեղեցի, ընտանիք, Արցախ, Սփյուռք, մեր ինքնության այն է հոգու բաղադրիչներն են։ Ուստի Նիկոլը որոշել է հային բիրիքով հանձնել Ալիևին, նույն օպերացիայից են անկախության հռչակագրի կամ ռևանշիստների դեմ Փաշինյանական դիվերսանները։ Հարց 4-րդ, սիրելի ընկերներ, Կարեն Լեռնոյան, պատերազմ է հասունացել, պարոն Աշոտյան, ինչ գնահատականներ կտա կես ամենին, ինչ կարող ենք մենք այստեղ կանխելու համար նոր արհավիրքները։ Պատասխան, 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո հայ ժողովուրդը չի կատարել նոր պատերազմները, նոր կորուստները, նոր զիջումները կանխելու ամենակարևոր քայլը, չի հեռացրել Նիկոլին և չի պատժել ահռելի մարդկային և տարածքային կորուստների մեղավորներին։ Ալիևը կմնա անպատիժ այնքան ժամանակ, որքան անպատիժ է Նիկոլը։ Իմ ողջ հարգանքով մեր սահմաններին կանգնած զինվորների հանդեպ մենք չունենք Նիկոլի շնորհիվ ոչ ներքին, ոչ արտաքին ավտանգային գործուն մեխանիզմներ։ Սեփական բանակը կազմալուծելու մեր տղերքի վրա մատ թափ տալուն զուգահեռ Փաշինյանը վերածել է Հայաստանը գեոպոլիտիկ բոմժի, դիվերսիֆիկացիայի անվանտակ քանդելով հին պաշտպանական համակարգը և չստեղծելով նորը։ Հայաստանը ապագայի շանս կունենա միայն մեկ դեպքում, եթե այս ժողովրդի իշխանազրկի Նիկոլ Փաշինյանին, ուստի փրկության բոլոր ճանապարհները տանում են դեպի Հանրապետության հրապարակ, հակառակ դեպքում դեպի մոտակա գերեզմանախորշ։ Հարց 5-րդ, Գայանե Մանուկյան, Նիկոլը Տելեգրաֆին տված հարցազրույցում ասում է, որ մենք ամենաանվտանգ 7-րդ երկիրն ենք, իսկ այսօր 4 զոհ։ Նաև ասում է, որ մենք Եվրոպայի առաջ բաց ենք, այնքան ինչքան նամես կթողնի, ինչ նոր վտանգներ են պարունակում այս հայտարարությունները։ Դուք իրավացիորեն մատնանշեցիք Նիկոլի այդ հարցազրույցի բազմաթիվ զավեշներից երկուսը, հերթով վերլուծենք։ The Telegraph-ին տրված հարցազրույցում Փաշինյանը որպես Հայաստանի անվտանգ լինելու իբր ապացույց հիշատակել է ինտերնետ ռեսուրսներից մեկը, որի վարկանիշային աղյուսակը, որքանով հիշում եմ, ստեղծված է ոչ թե ինչ-որ լուրջ միջազգային մեթոդաբանությամբ, այլ պարզապես կայքի այցելուների քվեարկությամբ։ Հասկացանք, չէ՞, իրավիճակի ողջ ողբերգությունը։ Հայաստանի վարչապետը հեղինակավոր լրատվամիջոցին հարցազրույց տալուց հղում է անում ինչ-որ մի կայքի, ինչ-որ քվեարկության արդյունքների վրա, այն էլ նման լրջագույն հարցում ինչպիսին անվտանգությունն է։ Պատկերացրեցիք, թե որքան անլուրջ, թեթև սոլիդ և ջրիկ տպավորություն է թողնում լուրջ շրջանակների վրա, որոնք ծանոթացել են այդ հարցազրույցին Հայաստանի և նրա ղեկավարը։ Դա նույնն է մոտավորապես, որ Բայդենի իր ելույթի որևէ թեզ հիմնավորելու համար հղում անի Թվիթերի ինչ-որ քվեարկության վրա կամ Պուտինը օդնոկլասնիկների ցանցի արդյունքների վրա։ Երկրորդ պնդումը էլ ավելի խայտառակ է, վստահ եմ, որ Նիկոլին թվում է, թե եվրոչինովնիկներին գցելու համար նա թույն բանաձև է ընտրել, այն է Եվրոմիության հետ մերձենալ այնքան, որքան նա մեզ կթողնի։ Սակայն իրականում այս բանաձևը ինքնիշխանության ճգնաժամի մասին վկայող խոստովանություն է։ Ինչպես կարող է որևէ երկիր չսահմանել հստակ նպատակ, չբխեցնել այդ նպատակը սեփական հստակ շահերից և այդ նպատակին հասնելու համար չանել հստակ քայլեր, փոխարենը դիմացինի հետ հարաբերվելու ողջ առաջնորդումը թողնել մյուս կողմի վրա։ Ներեցեք օրինակի համար, բայց ես սա եմ ուզում ասելու փոխարեն, Փաշինյանը բոլորիս անունից ԵՄ-ին ասում է, արա ինձ հետ ինչ ուզում ես, շատ ավելի ընդունելի և հասկանալի կլիներ, մենք ուզում ենք ԵՄ-ը անդամ դառնալ նպատակը, քան նման անմիտ ողնաշար պնդումը։ Արմեն Աշոտյան, ՀՀԿ փոխնախագահ, Նուբարաշեն ՔԿՀ, 17/02/2024 թվական։ Սիրելի հայրենակիցներ, այսօր այսքանն էին Արմեն Աշոտյանի տված պատասխանները։ Խնդրում եմ նորից տարածեք այս լայվը հնարավորինս շատ, որպեսի լայն տարածում գտնի, ակտիվ եղեք ձեր հարցադրումներում, որոնք մենք ընտրում և ուղարկում ենք Արմեն Աշոտյանին, ով մեծ սիրով և հետաքրքրությամբ պատասխանում է ձեր հարցերին։ Շնորհակալ եմ ուշադրության համար, կհանդիպենք անփոփոխ շաբաթ օրը ժամը 4-ին։ Հաջողություն։